Հանրապետականը չի քննարկել եւ չի էլ քննարկելու Ռուբեն Հայրապետյանի մանդատը վայր դնելու խնդիրը։ Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում այսօր հայտարարեց Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանը։ Անմեղին եւ մեղավորին իրար պետք չէ խառնել, կարծիք հայտնեց Սահակյանը, ով քաջատեղյակ էր հասարակական նախաձեռնությունների պահանջներին, որ հարցնակարում տեղի ունեցած սպանությունից հետո Հայրապետյանը պետք է վայր դնի պատգամավորական իր մանդատը, նաեւ հրաժարական ներկայացնի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից։ Դա մարդու իրավունքների խախտում է, նախ պատգամավորի իրավունքների խախտում է, պատգամավորը կարող է ինքը որոշել իր մանդատը վայր դնել։ Եթե խոսքը գնում է, որ ռեժիմի ցասման, որ Ռուբեն Հայրապետյանը պիտի պատգամավոր չլինի կամ ինչ-որ մի բան, դա ես չեմ համարում բավարար մտնոլորտի ձևավորում կամ մոտեցում։ Ես դա ընդամենը համարում եմ դիմագրավելու ինչ-որ մի աշճան։ Իսկ Հայրապետյանը կարծում է Գալուստ Սահակյանը տեղյակ չի եղել ռեստորանի անվտանգության աշխատակիցների գործողություններին, ուստի մեղավոր չէ։ Ես չեմ կարծում որևէ ազնվորություն, որ կմտածի, որ իր պատկանող միջոցառման վայրում մարդիկ սպանվեն, որպեսզի բիզնեսը դադարի գործել։ Գոնե շատ պրիմիտիվ է, տրամաբանորեն բան եմ ասում։ Նշեմ, որ Ռուբեն Հայրապետյանը այսօր հրաժարվեց հարցազրույցից, բայց Գալուստ Սահակյանը նրա հետ խոսում է։ Ես ինքս Ռուբեն Հայրապետյանի հետ հաղորդվում եմ, ասեմ, որ շատ վատ է տանում իր ուղությունը և պատրաստ է ամեն ինչի, բայց հոգեբանական տեսակետից նաև մոտեցումը հետևյալն է, որ Երանի թե չլիներ այդ դեպքը, և ինքն էլ չի կարողանում գտնել այն ճանապարհը, որտեղ կարողանա հասարակությանը բացատրելի դառնալ։ Գալուստ Սահակյանի խոսքով սպայի հուղարկավորությանը հանրապետականի ներկայացուցիչներ մասնակցել են։ Ես չեմ եղել երեկ, բայց ես էլ իմ ձևով եմ մտածել կամ իմ կուսակիցները, մի մասը իհարկե եղել են, նաև եկել պատմել են, վիճակը, ամեն ինչը։ Այսինքն, թե այստեղ ոչ թե պիտի ողբերգության ժամանակ հերոսացման ճանապարհ անցնես, այլ պիտի խեղճանաս և քու թշվառ վիճակը զգաս նաև այդ երևույթի հետևանքով, որպեսզի կարողանաս հաղթահարես, հետագայում ներսումդ վճռես հետագա անելիքներ։ Հիշեցնեմ նաև, որ Հանրապետության նախագահ Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը չի ցավակցել զոհված սպայի ընտանիքին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նվազագույն աշխատավարձը պաշտոնապես կազմում է 32.500 դրամ, ուսա այն ժամանակ, երբ տարական ապրուստ հոգալու համար առողջապահության նախարարությունը 2012 թվականի առաջին եռամսյակում սպառողական զամբյուղի արժեքը սահմանել 55.327 դրամ։ Առավել տխուր է պատկերը դառնում, երբ հիշում ես, թե ինչքան է նվազագույն կենսաթոշակը 10.900 դրամ, այսինքն այս մարդիկ ստիպված են ապրել ամսվա մեջ ընդամենը 10 օր։ Էկոնոմիկայի նախարարության տնտեսական զարգացման քաղաքականության վարչության պետ Արտակ Բաղդասարյանն ասում է, որ կառավարությունը բավարարված չէ ձեռք բերված մակարդակով, հավելելով սակայն, որ լավ կլիներ զամբյուղի արժեքը համադրել գոնե միջին աշխատավարձի հետ։ Քչերը կան, որ փաստացի այդ նվազագույն աշխատավարձն են ստանում որպես եկամուտ։ Այդ մարդիկ էլ ապրելու իրավունքն են։ Բնականաբար ունեն։ Տնտեսագետ Արա Գալոյանն էլ փաստում է, որ նվազագույն աշխատավարձը զուտ հաշվապահության համար ստեղծված ցուցանիշ է և ինչ-որտեղ գործատուներին սանձում է ավելի ցածր աշխատավարձով աշխատող չպահել, իսկ ինչ վերաբերում է միջին աշխատավարձի հետ համեմատականներ տանելուն, որը 100,000 դրամի սահմաններում է, այստեղ կան վերապահումներ։ Այսինքն այդ միջին աշխատավարձը ոգևորվել դեն չի, որովհետև 100,000-ից աշխատավարձը այդ աշխատավորը չի ծախսում միայն ինքը, այլ ծախսում է իր ընտանիքին։ Եվ այդ որ սպառողական զամբյուղ կոչվածը իրականում չի բավարարում։ Մեր վարչապետը չի տակցրել, ասում որ ինքը գնալու է էվոլյուցիոն ճանապարհով, ոչ մի հեղափոխական մոտեցում չեն, և նույնիսկ ասել է, որ ինքը գիտի, որ դա ցավոտ ճանապարհ է։ Այսինքն մենք այս տեսակով քիչ թե շատ նորմալ տնտեսություն ունենանք, եթե աշխարհը չզարգանա, մի 40-50 տարի հետո մենք կհասնենք աշխարհի մակարդակ, եթե աշխարհը չզարգանա։
Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանից ճշտեցինք, որ կառավարության դեմ սոցիալ-տնտեսական կամ ապրելու իրավունքի ոտնահարման վերաբերյալ բողոք հայց երբևէ չի եղել։ Սա փակուղային հարց է, քանի դեռ չի լուծվել տնտեսական զարգացման եւ աշխատատեղերի խնդիրը, որովհետեւ սոցիալական նպաստներով հնարավոր չէ ապահովել կենսամակարդակի բարձրացում։ Փակուղային հարց է մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից, իսկ տնտեսագետ Արա Գալոյանը այստեղ այլ վտանգներ է մատնանշում։ Եթե մարդը արժանապատիվ կենսաղ չի կարողանում ապահովել, խոսքը իր սննդի, հագուստի մինիմալ պայմանները աշխատավարձով չի կարող ապահովել, այս դեպքում իսկապես մենք ունենում ենք էլ ինչ ունենում ենք, կոռուպցիան ստեղծելի է։ Ավելացնենք միայն, որ ամենայն հավանականությամբ հենց հաջորդ շաբաթ կհրապարակվի 2012 թվականի երկրորդ եռամցյակի սպառողական զամբյուղի արժեքը, որը ըստ Էկոնոմիկայի նախարարության կանխատեսումների կարող է բավականին ցածր լինել։ Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է 2012-ի առաջին 5 ամիսներին հանրապետության սոցիալ-տնտեսական վիճակին առնչվող տվյալները։ Համաձայն այդ տվյալների տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 7.4%-ով ավելացել է։ Տնտեսագետ Սամվել Ավաքյանն այս ցուցանիշը բավականին բարձր է համարում։ Համատած տարածաշրջանային և գլոբալ զարգացումների հետ համարվում է բարձր ցուցանիշ։ Որովհետև ես որքան տեղյակ եմ, մեր հարևան երկրների մեծ մասում ավելի բարձր ցուցանիշները ուղղակի չկան, սա ավելի բարձր է, քան օրինակ ասենք ԱՊՀ զարգացման միջին տեմպը, որ մոտ 5%-ի շրջանակներում է։ Սակայն մեկ այլ տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանն էլ առանձնապես մեծ տեղ չի տալիս վիճակագրական ծառայության հրապարակած տվյալներին և դրանց ազդեցությանը բնակչության կենսամակարդակի վրա, ասում է, տնտեսական ակտիվությունն անհրաժեշտ արդյունավետություն չի ապահովում և իրական պատկերը չի արտացոլում։ Եթե այս տնտեսական աճի արդյունքում ստեղծված բանիկների մեծ մասը գնում է շատ փոքր մարդկանց գրպանը, դա նշանակում է, որ հասարակության համար ըստ էության դա մեծ նշանակություն չունի, թե անկումը, թե աճը։ Այսինքն մեր մոտ առկա է եկամուտների խիստ անհավասարություն բաշխումը։ Ըստ դրա տնտեսական աճի ցուցանիշը ինքը իրենից այնպես մի ոգևորիչ բան չի ներկայացնում։ Կառավարության կողմից մի քանի տարի շարունակ տրվող այն խոստումը, թե Վանաձորի քիմիական գործարանն առաջիկայում կսկսի պարարտանյութեր արտադրել, իշխանությունները մտադիր են իրականություն դարձնել այս տարվա օգոստոսին, Հայաստանի գյուղատնտեսության ու էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունների միջև այսօր փոխմբռնման հուշագիր կնքվեց, որով նրանք հայտարարեցին Հայաստանում պարարտանյութեր արտադրելու մասին։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանն ասաց, թե անցած մեկ տարում իրենց մասնագետներն ուսումնասիրել են Քիմպրոմի առաջարկը ու եկել այն եզրահանգման, որ նպատակահարմար է գյուղատնտեսությունում օգտագործել տեղական արտադրանքի պարարտանյութ։ Արտադրությունը մեր մոտ կազմակերպենք եւ այդ փողերը մեր երկրից դուրս չի գա։ Երկրորդը, որ գյուղացիները հնարավորություն կունենան ավելի մատչելի ցածր գներով ավելի որակյալ պարարտանյութ օգտագործել, որը շատ կարեւոր է մեզ համար։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանը հայտարարեց, թե Կիմպրոմը տեխնոլոգիապես պատրաստ է պարարտանյութերի արտադրման։ Երկրաշարժից հետո Սեդիտրայի արտադրությունը, որը կար Վանաձոր Խինպրոմում, ամբողջ ցարքավորումները հանվել էր, տեղափոխվել էր ուրիշ երկիր և փաստորեն հնարավոր չէր այդ գործընթացը կազմակերպել։ Այս տարիների ընթացքում այդ ցարքավորումները ինչքան հնարավոր էր ներերկրվել, մի մասը տեղում են պատրաստվել և ամբողջ տեխնոլոգիական շղթան այս պահին պատրաստ է։ Մովսիսյանն Ազատություն ռադիոկանի հարցին, թե հաստատ այս անգամ Քիմպրոմը կսկսի պարարտանյութեր արտադրել, հակիրճ պատասխանեց. Այս անգամ հաստատ կաշխատի։ Ազատություն ռադիոկանի այն դիտարկմանը, թե արդյոք այս ամենը հերթական նախընտրական քայլը չէ, գյուղնախարարն այսպես արձագանքեց. Եթե երկու նախարար մենք ստորագրեցինք փոխմբռնման հուշագիրը, արդեն գործանում մի քանի ամիս մեր մասնագետները աշխատում են, և ես հաստատ համոզված եմ, անպայման արտադրությունը կկազմակերպեն։
Վանաձորի քիմ գործարանն անկախության տարիներին մի քանի անգամ վերաբացվել է, բայց այդպես էլ ամբողջ զորությամբ չի գործել։ Քիմպրոմի ղեկավարությունն ու կառավարության ներկայացուցիչները 2008-ից ի վեր ժամկետներ նշելով հայտարարում են պարտանյութերի արտադրության մասին։ Այդ ժամկետներն անցնում էին, բայց գործարանում այդպես էլ պարտանյութ չէր արտադրվում։ Քիմպրոմի ղեկավարությունն այս ծրագրի հետաձգման համար ֆինանսական ու տեխնիկական պատճառներ էր ներկայացնում։ Երբեմնի քիմիական հսկան այժմ արտադրում է արհեստական քարեր։ Հուլիսի 2-ին Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հանդիսավորությամբ նշեց Միացյալ Նահանգների անկախության 236-ամյակը։ Հանդիսությանը հրավիրված էին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը, այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, քաղաքական կուսակցությունների, հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների ներկայացուցիչներ և այլ հյուրեր։ Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը կարևորել է հայ-ամերիկյան հարաբերությունների խորացումը և ընդգծել, որ վերջին 2 տարիներին արդեն 2 անգամ Հայաստան է ժամանել Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ 20 years ago, President George H.W. Bush recognized the newly independent Republic of Armenia. 20 տարի առաջ Միացյալ Նահանգների նախագահ Ջորջ Բուշը, հայր Բուշը ճանաչեց Հայաստանի անկախությունը։ And he said at the time, he said, the United States applauds and supports Armenia's historic choice for freedom. Եվ այն ժամանակ նա ասաց, Միացյալ Նահանգները ջերմորեն ողջունում է և օժանդակում է Հայաստանին ազատության իր կատարած ընտրության համար. The secretary, when she was here, stressed that shared values are the bedrock of true partnership. Երբ այստեղ էր գտնվում, պետքարտուղարը շեշտեց, որ գործընկերության հիմքը կազմում են ընդհանուր արժեքները։ And that's what we do here at the embassy. That's our mission. Եվ դա է մեր աշխատանքը, մեր ջանքերը դրան են նպատակաուղված այստեղ դեսպանատանը։ Մեր երկու երկրները համակարծիք են միջազգային հարաբերությունների վերաբերող բազմաթիվ հարցերում։ Մենք համամիտ ենք, որ անհրաժեշտ է բոլոր ջանքերը ներդնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման հասնելու համար, հիմնվելով միջազգային իրավունքի սկզբունքների, մասնավորապես ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման, ժողովրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի և տարածաշրջանային ամբողջականության վրա։ Ի սրտե շնորհավորում եմ ամերիկացի ժողովրդին ազգային տոնի արթիվ, մաղթելով հարատև բարեկեցություն, իսկ հայ-ամերիկյան բարեկամությանը վերընթաց շարունակականություն։
Մեկնարկել է բուհերի ընդունելության քննությունների երկրորդ փուլը, որին մասնակցում են պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից զորացրվածները, սփյուռքի շրջանավարտները, միասնական քննության առաջին փուլին հարկելի պատճառով բացակայած դիմորդները։ Անդրադառնալով այս տարվա ընդունելության քննություններին, կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը նշեց, որ ընդհանուր առմամբ այս տարի քննություններն անցան առանց միջադեպերի և մասնագիտական լուրջ քննադատությունների։ Երազել եմ, որ քննությունները լինեն սովորական երևույթ մեր կյանքում, շատ սովորական, որ հասարակությունը 2.5 ամիս չապրի քննություններով, որ քննությունները չստվերեն քաղաքական գործընթացներին։ Թեստերի թերությունների վերաբերյալ տարբեր մասնագետների բացասական կարծիքներն ու քննադատություններն ըստ նախարարի մասնագիտական խանդի արդյունք են։ Թեստերը գրվել են մի խումբ մասնագետների կողմից։ Այն որ շրջանավում են լրել, որ այս միտիկին է գրել կամայինի պարոնն է գրել թեստը, իրականության չեն հավատացանում։ Թեստերի վրա աշխատել է ստեղծագործական խումբ տարբեր մասնագետներից բաղկացած։ Քննությունների երկրորդ փուլին սովորաբար մեծ է ջավախահայերի թիվը։ Այստեղի հետ գրքերի տարբերություն կա, բայց հայոց լեզու գրականությունը այստեղի գրքերով ենք անցնում։ Շատ նորմալ, ամեն ինչը նորմալ է, շատ գոհ ենք այնտեղ, բայց ասենք իրացանգություններ, որ ուսումը շարունակել հայրենիքում Հայաստանում։ Այսօր միակ խնդիրն այն է, որ ավարտելուց հետո դժվար է Վրաստանում աշխատանք գտնել։ Տարիների մուծած վարձավճարները շատ դեպքերում չեն փոխհատուցվում։ Ապագա կա, եթե գնաս Վրաստան սովորես։ Էդ մեր ապագա։ Որստեղ ենք գալի, որ մեր մայր լեզուն գոնե չմոռանանք։ Փորձենք էլի։ Փորձենք գնալ։ Իսկ աշխատանք փոխհատուցվում է հետո այսքան տարիների վարձավճարում է։ Բանակից վերջերս զորացրված Անդրանիկ Խաչատրյանը նշեց, որ բանակում է պարապել։ Շուրջ 2 տարի ընտանիքի անդամները ուղարկել են նոր գրքեր, նյութեր, որպեսզի ինքը ազատ ժամանակ կարողանա պատրաստվել քննություններին։ Դե ամեն մի ազատ րոպեն օգտագործում էի քարտակով։ Կարողանալու ես արտահանել։ Դե հայոց լեզուն ինձ թվում է, հա, մնացածը պետք է լվոց սպասեմ։ Ինձ թվում է ճիշտ կլինի, ասենք, արտոնություններ ունեմ, որովհետև ասենք մարդը եթե ուզում է ինչ-որ մի մասնագիտություն ձերբերի, ասենք, պարտադիր չէ մի տարի պարապին, եթե մարդում միշտ ցանկությունն է, ուրեմն պետք է առաջնորդ դիջե։ Հիշեցնենք, որ դիմորդներն այս տարի արդեն հուլիսի 15-ին կարող են իմանալ, դարձել են այս կամ այն բուհի ուսանողը, թե ոչ, իսկ 15-ից հետո թափուր տեղերի համար կհայտարարվի լրացուցիչ մրցույթ։